Ահա ձեզ մեծ ուրախություն եմ աւետում, որ ամբողջ ժողովրդինը կը լինի, որովհետեւ այսօր Դաւթի քաղաքում ծնվեց ձեր Փրկիչը, որ Օծեալ Տէրն է։ Ըստ Ղուկաս Ավետարանչի, սա մանուկ Հիսուսի ծննդեան առաջին աւետիսն էր, որ տուեց հրեշտակը Բեթղեհեմի դաշտերում իրենց հօտին պահակութիւն անող հովիւներին։ Հեռու երկրներից եկած մոգերը երկրպագեցին նորածին մանկանը։ Այսօր արդեն 2026-րդ անգամ հնչում է Հիսուսի ծննդեան աւետիսը։ Սուրբ Ծննդեան տօնը սկսվում է հունվարի 5-ի երեկոյան, երբ եկեղեցական օրացույցի համաձայն օրը փոխվում է։ Երեկոյան ժամերգությանը հաջորդում է ճրագալոյցի պատարագը Ամենայն Հայոց Կաթողիկոսի հանդիսապետությամբ։ Այս տարի պատարագիչը Տէր Հայկազուն արքեպիսկոպոս Նաջարյանն էր։ Մայր տաճարը լեցուն էր հավատացյալներով։ Մարդկանց զգալի մասը ստիպված է դրսում մասնակցել Սուրբ Ծննդեան պատարագին։ Հազարավոր հավատացյալներ եկել էին հենց այստեղից, համայն հայության հոգևոր կենտրոնից իրենց օջախներ տանելու Հիսուսի ծննդեան բարի աւետիսը, եկեղեցու լոյսն ու ջերմությունը։ Ճրագալոյցի պատարագով մենք սկսում ենք տօնակատարել Քրիստոսի Սուրբ Ծնունդը։ Պատարագի ժամանակ փառաբանությունը հիմնականում նուիրուած է Աստուածամորը, իբրեւ Աստծո միածին որդուն ծնունդ տուողի։ Ընթերցվում են Հիսուսի ծննդեան դրուագները Ղուկասի եւ Մատթեոսի ավետարաններից։ 2025-ը փոթորկոտ ու ալեկոծ էր մեր եկեղեցու համար։ Մարդկանց աղօթքները հիմնականում մայր եկեղեցու անսասանության ու երկրի խաղաղության համար էին։ Միասնական աղօթք հնչեց նաեւ բանտարկուած սրբազանների, տնային կալանքի մէջ գտնուող հոգեւորականի, ազգային բարերար Սամվել Կարապետյանի եւ Բաքվի բանտերում գերուած մեր հայրենակիցների համար։ Մեր երկիրը բազմաթիվ բաներ տեսավ, ցավեր, դրա համար մարդկանց սրտերը մի քիչ կոշտացել է, բայց հուսով եմ, այս նոր գալիք տարվա հետ ավելի լավը կլինի, ավելի բարյացկամ կլինի։ Մեզ պետք է համախմբված լինել, պահել այն ամեն ինչ, ինչ որ մեր տված է դարերով, ինչ մեզ տված է հազարամյակներով, ոնց որ մենք գիտենք։ Եթե ինչ որ փոփոխություն են ուզում անեն մարդիկ, պետք է հասկանան, որ հիմք են ոչնչացնում, պետք չի դա ոչնչացնել, դա պետք է պահպանել, բարձրացնել ուղղակի։ Պատմությունը, որ ընդհանուր ուսումնասիրում ես, միշտ ամենանեղ պայմաններին եկեղեցին է համախմբել ժողովրդին, կարացել համախմբված պահի, որպես ազգ, բանակ կապը միշտ ապահովի։ Ես հույսով եմ, որ եկեղեցին նորից կկարանա համախմբի ամբողջ հայ ազգին։ Սուրբ Ծնունդը հրաշալի առիթ է, որպեսզի մենք վերանորոգվենք հոգով, մտքով ու մարմնով։ Ես շատ կուզեմ, որ այս տարի լինի մարդկային ու քրիստոնեական բանականության տարի։ Մենք շատ տարվեցինք արհեստական բանականությամբ, բայց Քրիստոսի Սուրբ Ծնունդը կոչ է վերադառնալու մարդկային, քրիստոնեական բանականությանը ու վերարժևորելու այդ աստվածային ընծան։ Թող որ Սուրբ Ծնունդը իրապես բերի մեզ հաշտության, ազգային, համազգային հաշտության, որպեսզի թշնամական խոսքը, մթնոլորտը ուղղակի իջիկ լինի մեր ազգից, մեր պետությունից եւ հաղթի հայ ժողովրդի համերաշխությունը, հաղթի սերը եւ վստահ եմ դրանից հետո հայոց գալիք հաղթանակն էլ չի ուշանա։ Իր քարոզում անդրադառնալով Հարության խորհրդին Հայկազուն Սրբազանը նշեց. 2000 տարվա հեռավորությունից էլ Տիրոջ հրաշափառ Սուրբ Հարությունը շարունակում է գերել մարդկանց հոգիները, անսպառ հույս ու հաւատ ներշնչել քրիստոնյաներին։ Սուրբ Ծննդեան տօնը մեր հոգեւոր կյանքը վերանայելու եւ Տիրոջ հետ վերածնվելու, հոգեպես գեղեցկանալու, Տիրոջ հետ ուխտը նորոգելու գեղեցիկ առիթ է, ասաց Սրբազանը, հորդորելով ներկաներին Քրիստոսի հրաշափառ ծննդեան աւետիսով վերահաստատել հայ առաքելական եկեղեցու հանդեպ սերն ու նվիրվածությունը։ Այս լույսը, որ մենք տանում ենք մեր տուն, այսինքն մենք Քրիստոսից մի ճրագ տանում ենք մեր տուն, մեր օջախ, մեր ընտանիք։ Վերջին 17 տարին, ամեն տարի այսօր ես այստեղ եմ, իմ կնոջ հետ միասին, եւ գրեթե ոչ մի տարի բաց չեմ թողել։ Երբ որ մտնում ես մայր տաճար եւ մայր տաճարի պատերը, այն հոտը, ընդհանուր իր տպավորությունը մի տեսակ հոգիդ լուսավորում է, ներսից ջերմություն ես զգում։ Անկախ ամեն ինչքան հոգնած, բարկացած, հոգսերով լինես, բայց այդ մեջի այդ տպավորությունը քեզ լուսավորում է եւ անկախ քեզանից ժպտում ես, չես կարող այդ բարկություն ամեն ինչը անցնում անմիջապես։ Եկել եմ Էջմիածին վեհափառի օրհնությունը ստանամ եւ ճրագ տանեմ ստեղից։ Ինձ համար հիմնականում Սուրբ Ծնունդը էդի ամենամեծ տոնն է, ամենամեծ տոնն է։ Ես ցանկանում եմ մեր ազգին ամենակարևոր առողջություն, խաղաղություն, որ չեմ մանում, ժողովուրդը ընդհանրապես խաղաղ ժամանակահատված ապրեն, էլ վիշտ չունենան, ոչ մի ցավ չունենան, առողջ ու լավ տարի լինի։ Вот։ Ու ցանկանում եմ, որ միշտ մեր եկեղեցին ոնց սենց հզոր եղել է, միշտ սենց հզոր մնա, որովհետև եկեղեցին մեր համար, մեր հայ ազգի համար ամենակարևոր հանգույցն է։ Ամենայն հայոց կաթողիկոսը Սուրբ Սեղանի կանթեղից վառեց Հիսուս Քրիստոսին խորհրդանշող մոմը։ Քրիստոս ծնաւ եւ յայտնեցաւ։ Քրիստոս ծնաւ եւ յայտնեցաւ։ Պատարագի ավարտին Վեհափառ Հայրապետը Տիրոջ Սուրբ Ծննդյան աւետիսը փոխանցեց Մայր Աթոռի միաբաններին ու ներկաներին։ Հայրապետական թափօրը շարժվեց դեպի մոմավառության սրահ եւ կաթողիկոսական դամբարան, միածնաէջ Սուրբ Սեղանի կենարար լոյսը այնտեղից փոխանցելու հաւատացյալներին։ Մայր տաճարի բակում մեծ հերթ էր գոյացել։ Մարդիկ շրջապատել էին հայոց հայրապետին նրա օրհնությունը ստանալու ու մեկ անգամ եւս լսելու Սուրբ Ծննդյան աւետիսը։ Հայոց հովվապետը վառեց հույսի, հավատի եւ սիրո ճրագը, որ հաւատացյալները փոխանցեցին ձեռքից ձեռք եւ իրենց տներ տարան Բեթղեհեմյան աստղի լույսով լուսավորելու իրենց ընտանեկան հարկերը։ Անուշ Առաքելյան, Վռամ Խանամիրյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական կյանք։